սեզոնի բացումը։ Նոր, հա, որ։ Առաջին անգամ մի քիչ Դանդաղ քշեցինք։ 25 կլոր, 25։ 70 մետր պակասում է։ Իմ սպիդոմետրով կլոր 25։ Նախ պետք է իջնենք բան, դուք ծռվեցիք։ Պետք է իջնենք Շահումյանի արձանով ֆռայինք։ 6:30։ 6:30։ Լավ ենք քշել։ Մեզ թվում էր դանդաղ է։ Առաջի օրվա համար շատ լավ ենք քշել։ 10 րոպե 25 կիլոմետր, հա։ Միջինը 20 առնվազն պահել ենք, էլի։ Բայց ոնց է թե դանդաղ է։ Երևի Նորմալ տեմպով ենք քշել։ սեզոնի բացումը մի հարցնում քիչ էի, ասում էի դուք եք ասի։ 18-ից 22 արագությունը, հա։ Այ քեֆ բան, լավ, այ ֆորմեն մնացել է։ Ուտանային հիշողություն։ Դե չնայած ուդարնիկ նվագելիս ոտեր նույն ձևի աշխատում։ Այդքան էլ ճիշտ։ Ուղղակի մի քիչ բան ա, դե նախատեսված էր, որ Շահումյանը պտտվենք, հետ գանք, բայց հիմնական մասը սենց մոտա ռեֆլեքս։ Վերջի անգամ երբ Սեպտեմբերի 10-ը։ Բայց քիչ եմ, Սեպտեմբեր։ հետաքրքիր ա, քիչ եմ քշել սեպտեմբերից։ Մենք դրա նախորդ օրը վարչապետի գավաթը Սևանում, դպրոցականների Սևանում քշեցինք, հաջորդ օրը տենց տարին ցավոք պատմեց։ Հա, ճիշտ է։ Էս 33-րդն է, թվով չհաշված Սևանի մեր նախագիծը, 30։ Ես էլ մի 5 Ինձ էլ թվում էր դանդաղ ենք քշում, բայց փաստորեն նորմալ է, հələ 6:30 հասել ենք տեղ։ Լավ տեմպով քշեցինք։ Հա, բայց Հա? Դե, Մի հավատացեք, ասա։ Չէ, մի պահ մատերներս այս բաց բաներով, ձեռնոցներով պիտի չլինեինք, հա։ Հա, ես դե էլ այս պահ բաց մտածում եմ ձեռնոցները սեզոն ուշացրել ենք, դուք էլ ասում եք Անձրև էր անցել։ Հələ էլի գալու անձրև։ Քանի անգամ պլանավորում էի, նայում էի եղանակ անձրև, ասում էի առաջինը տես թռչվենք, սառենք, լավ չի լինի։ Անձրևը վտանգավոր էլ է, սայթաքում է ասֆալտը, մանավանդ խմբային ծանրավարման ժամանակ։ Հապա ինձ խեր թվում դանդաղ ենք քշում։ Ես էլ ասում եմ, Սեդան առաջին համարը վերցրեց, չի քշում։ Միջին արագություն ինչքան ա եղել։ Չէ, բայց շուտ ենք հասել, սովորաբար այս մարշրուտով տես 15 պակաս ենք հասնում, 15 րոպե շուտ ենք 25 կիլոմետր քշեցինք։ 25։ Իմ սպիդոմետրով կլոր 25 կիլոմետր։ Որովհետև որ ես տնից եկա, հասա այնտեղ, 400 էր սպիդոմետրի վրա, այստեղ որ հասան 25 400։ Հետո ի տարբերություն մնացածի տեմպը հստակ պահեցիք սկզբից մինչև ավարտ, Հա, նույն տեմպով ճիշտ է։ եկանք։ Երևի այդ ավելի կարևոր է, որովհետև սովորաբար արագանում ենք, դանդաղում ենք, իսկ սենց շատ հանգիստ բան կայուն տեմպով։ Մենակ մնացել է մի հատ խնդիր, իր հետևից քշել է։ Հա։ Հետևից էս որ հետևից է եկել, հա, երևում էր ինձ։ 5 շարք, 4 շարք, Եկեք նստեք, աղջիկներ։ 6 շարք։ Հա? Ուդարնիկ եմ նվագում։ Եկեք նստեք։ Պարոն վարչապետ, ուդարնիկ խփելը ոնց որ հետային քշելը դժվար է։ Լիլիթ, Սեդա, եկեք նստեք։ Հա։ Չնայած նստած ենք եղել ես։ Մեծ հաշվով նստած ենք։ 25 կիլոմետր։ չենք նստում, կամաց կամաց։ Ես անի որ փաստորեն համ նստած ես, համ քայլում ես։ Համ վազում ես։ Ձմեռը ես տրենաժորի վրա եմ քշել։ Չէ, տրենաժորը չի դրանք փոխարինում, ես չեմ Դե չի փոխարինում, բայց մկանը մնում է։ Շատ մկաններ կա չի Չէ, աշխատում։ բայց իրոք առանց հումորի, ասենք բան է, հիմա ես զգացի, եթե նորմալ մտածում եմ ոնց կքշեմ, բայց այդ բանով թմբուկներով ոտերը լիարժեք աշխատում է ու մարզավիճակը պահում է, էլի։ Ձեռքերն էլ։ Ձեռքերն էլ, հա, ձեռքերը, հա, ձեռքերն էլ։ Բայց իխան սրտի աշխատանքն է բարձր, անդադ շարժման մեջ է։ Լինում է, որ քրտնում ջուր եմ տալ, հիմա այդքան միշտ չի, բայց լինում է նայած ինտենսիվ արագություն նվազելու։ Ամեն դեպքում բացումը լավ էր այս տարվա։ Հա, թեթև անցավ։ Թեթև, հանգիստ։ Ձեռքերի մկան պետք է ունենաս, որ թևերով ես շարժում։ Պագավորկա է, բայց տեղին է։ Չէ, էդի հայերեն պերևոդ են արդեն արել, բայց ինքը հենց ռուսերեն պագավորկա է։ Այս տարի Սևանի շուրջը նախատեսում ենք պարոն Ես արդեն ասացի, բարի Էլի Համերգ օգոստոսին։ լինելու է այս տարի էլի։ Համերգ լինելու է էլի այս տարի։ Վարչապետը լինելու է։ Վարչապետ չէ, բայց ուրիշ համերգներ։ Այս տարի կլինի, հա, կլինի։ Շատ լավ կլինի, որ շարունակական լինի, կարող է լինի։ Ինչ է։ Երկու թե մի։ Ամեն ձեզ իշխան էինք կարոտել։ Դրանից Դե եկեք որ կանենք, որ կամ էլ Ես բոլորի երեք օր Թող մոտենա ամեն ինչ կնա։ Արկադի մի շաբաթ չի տևում։ Հայտարար մի արա։ տեղս չի։ Ես ճիշտն ասած ուզում էի ձեզ հետ համաձայնեցնել Արագածի շուրջը, որ համ չհամընկնի, համ մեկը մեկին լրացնի առաջնություն։ Օգոստոսի նախավերջին շաբաթը պլանավորել։ Եթե վերջին անի, հա, ուզում էի ձեզ հետ համաձայնեցնել, որ ինքը շատ հետաքրքիր նախագիծ է Բան էր արել։ Մեքենի հետևը բռնած։ Տեսեք, առաջնություն է լինում Սևանի շուրջը։ Լավ ժողովուրդ, սելֆի անենք, հա։ Այո։ Այս կողմ, այս կողմ։ Դե կանգնած է։ Քշելու համար չի։ Ես արդեն այն օրը նկարվել եմ, հա, որովհետև նա հայացք նկարել։ Յոթը փորս քաշեմ ես, էլի։ Արմենը փակեց արդեն։ Շատ սիրում եմ։ Կեղծ սելֆին է։ Ավանդական սելֆին օրիգինալ է։ Բոլորս ներսում տեղավորվել ենք, չէ՞։ Շնորհակալություն։ Ձեզ լավ աշխատանք։ Լավ որ գնանք տուն։ Հաճելի առավոտի համար։ Վաղը չգա։